Կներկայացնեք ինչպիսի որոշում էր, ինչ եղավ։ Արմեն Հարությունյանը մեկ ամսով կալանավորվեց ու խայտառակ որոշում, խայտառակ դատավարություն եւ միջնորդություն, ուրիշ խոսքեր չունեմ։ Ակնհայտ է, որ խելագարը, չգիտեմ ինչից, հերթական անգամ հաշվի առնելով, որ Աշուտյանի տարբերություն իրեն կիրթ է, գրագետ է, լավ ընտանիքից է, նորմալ մարդ է, ինքը չի սիրում այդ մարդկանց, կալանավորում է։ Ուրիշ բան չկա մեկ։ Կմանրամասնեք իրենց հիմնավորումը որոշման մեջ ինչ էր գրված։ Չկա, ես չեմ կարող մանրամասնել մի բան, որ չկա։ Հարցնում ենք, որ փողն է կեղտոտ, որ լվացվել է։ Ասում են, չէ, փողը նորմալ է։ Ասում, գույքը որն է կեղտոտ, ասում, սա նորմալ է։ Ասում, բա որտեղ է։ Ասում, համակցությունից մտածում ենք, որ կեղտոտ է։ Այս մակարդակի իրավաբանության հետ ես չեմ կարող աշխատել, դա իրավաբանություն չի։ Շնորհակալություն։